Եթե ինչ-որ լուրջ բանեղած չլիներ, բաբան կգար։ Չկա, չի պատասխանում զանգերիս։ Նիկո, ես իջել եմ ենակ նրա համար, որ ասեմ, որ ինձ չզանգես։ Ես էլի եմ գա։ Չէ։ Նիկո, գնա։ Տաթև ջան, երկու շաբաթական հղիություն է, շնորհավորում եմ։ Ինչ։ Ես երբեք չեմ կարող որևէ մեկին ասել, որ այդ օրը Մուրադին եմ տեսել Ֆրուրենց տանը։ Անգամ եթե պապային մեղադրեն դրա համար, միևնույնն է չեմ կարող։ Կյանքը ինձ անընդհատ տնում է ընտրության առջև։ Այս են դեպքն է, մամ, որ ես արդեն ընտրություն չունեմ։ Քիչ առաջ ինքնակամ ներկայացել է ոստիկանություն ու հաղորդում է թողել, որ ինքն է դրդել Արամ Մանուկյանին ինքնասպանության։ Պատվից առավել, այսօր, Armenia TV-ի եթերում։